150 միլիարդ դրամ օգտագործելու հնարավորություն հակազդելու կորոնավիրուսի հետևանքներին։ Դրանից 25 միլիարդ դրամը ձեռնարկություններին աջակցության ծրագրերն են, մյուս 25 միլիարդը սոցիալական աջակցության ծրագրերը, 80 միլիարդը տնտեսական երկարաժամկետ զարգացման ուղղված ծրագրերը, 20 միլիարդ դրամը պահուստային միջոցներ, անհրաժեշտ վերաբաշխումներ իրականացնելու համար։ Ատոմ Ջանջուղազյանի խոսքով ներկայացված նախագծով կառավարությանը տրվում է ավելի ճկուն գործելու հնարավորություն։ Պարոն Ջանջուղազյան, այս փոփոխությունը, որ նախատեսվում է, հասկանալի, առանց մասնագիտական տերմինոլոգիայի, ուղղակի կարճ ասեք, սա համավարակով պայմանավորված եւ համավարակի պատճառով եւ համավարակի ընթացքում կիրառվող փոփոխություն է։ Ես ճիշտ եմ հասկացել։ 100%-ով։ Էլի թվեր եք օգտագործում, պարոն Ջանջուղազյան, առանց թվերի։ Կարող է 150 միլիարդը փոփոխվել, Արարատ Միրզոյանը փորձեց հստակեցնել պատգամավորների մտահոգությունը։ Հարցը, որը չի հնչեցվում, բայց այսպես երևի ինտուիտիվ գնում է բոլոր խոսակցությունից, կարող են 150 միլիարդը փոխվի առանց համազանության ազգային ժողովի։ Պարզվի, որ այնտեղ 250 միլիարդի ծախսա պետք, եւ քանի որ դուք արդեն ունեք Շեմչդար բանարած, այդ 8-2-ը կարողա դառնա, չգիտեմ, 16-ը 7։ Համ առաջարկում ենք սահմանել, որ չի կարող պակասուրտը գերազանցել 324 միլիարդ դրամը կամ համախառ ներքին արդյունքի կանխատեսվող մեծության 5%-ը, ինչը արդեն նշանակում է, որ այդ ռիսկը բացակայում է։ Ինչպես եք բացատրում, երբ որ աշխարհում ոչինչ հայտնի չի, մենք այսպես համարձակ ու հստակ հաշվարկները ներկայացնում ենք։ Վատի ու վատթարագույնի մեջ ընտրության մասին ախոսքը։ Ժողովրդի փողից ինչու՞ չեք աջակցում ժողովրդին, կրկին հետաքրքրվեց Էդմոն Մարուկյանը։ Ինչու՞ կառավարությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վերջին 2 տարիների խնայողություններից, որտեղ վստահաբար կա 100 միլիարդ դրամ որևէ պարտավորությունով չծանրաբեռնված փող, չի ուզում աջակցել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որ նրանք վճարեն համապատասխան կոմունալների, գազի, լույսի, ջրամատակարարման վարձերի համար։ 100 միլիարդ դրամ կառավարությունը իր տրամադրության տակ չունի։ Մենք ունենք երկու խնդիր, որ պետք է մանրակրկի դիտարկենք։ Մեկը տնտեսության գահավիժման կետը տեղորոշելն է, մյուսը վերանայման տեմպերը կանխորոշելը, հայտարարեց Միքայել Մելքումյանը։ Նրա խոսքով պետք է հասկանալ, թե մարտի 14-ից հետո պետությունն ինչ քաղաքականություն է մշակել եւ ում է աջակցություն դրամադրել։ Առաջին միջոցառումը, որը վերաբերվում է հիմնական այսպես խթաններից մեկն է, ուրեմն ընդհանրապես 264 ընկերություն, 264 հայտ է բավարարվել 15.5 միլիարդ դրամի շրջանակներում, այսինքն ունեն 25 միլիարդ, դրանից 15.5-ը 264 հայտ է։ Սա լավա թե վատա։ Այնքան էլ լավ չի, որովհետև եթե ես մենակ սա դիտարկեմ ոչ փոքր միջին ձեռնարկություններ, այլ 16,000 ձեռնարկություն, որոնք աշխատում են ավելացված հարկի ռեժիմով, 264-ը շատ-շատ փոքր տիվ է։ Հիմա այստեղ երկրորդ հարցն է, բայց այդ 16,000-ից պետք էր, որ աջակցեին, չգիտեմ, 10,000-ին կամ 8,000-ին։ Մենք չգիտենք դրա մասին։ Պատգամավորը բաց թողում է համարում, որ կառավարությունը բյուջեն վերաբաշխելու նախագիծ է բերում խորհրդարան, բայց բովանդակային որևէ ինֆորմացիա չի դրամադրվում։ Ամենակարևոր բանն է, որ մենք պետք է կարողանանք 3-4 ուղղությամբ կայունություն պահպանենք։ Առաջինը դա առողջապահական կայունությունն է, որտեղ պետք է չխնայենք, երկրորդը դա ռազմական ծախսերն են, եւ երրորդը սոցիալականն է։ Նոր չորրորդում գալիս է այն լծակները, որ ուզում ենք դնենք բիզնեսի վրա, որ ինքը սկսի աշխատացնի, խթան հանդիսանա։ Սոցիալական, ուրեմն առումով, էլի ասեմ ինչա, եթե ես այդ 25 միլիարդից անում եմ գազի, էլեկտրաէներգիա 2.5 միլիարդա կազմում, տակը 22.5 միլիարդը, որ բաժանեմ նույնիսկ միայն 86,000 ընտանիքների վրա, որոնք նպաստառուներ են, ստանում ենք մեկ ընտանիքի համար օրեկան մի հոգու համար 2,900 դրամ։ Շատ է, թե քիչ է օրեկան 2,900 դրամը։ Իհարկե քիչ է։ Մելքումյանը վստահեցրեց նախարարության նախատեսած 2% տնտեսական անկումը չափազանց փոքր է, եւ սեպտեմբերին կառավարությունը գալու է եւ ասի, որ դեֆիցիտը մեծանալու է։ Մենք կարծում ենք, որ այն ինչ որ արվում է, դա բավարար չի։ Մեր քաղաքական ուժը այս պահին պատրաստ է վեր կանգնի մի վիճակից, երբ կառավարությունը շատ այլ ընտրանքներ չունի, ասինքն սա ճաշակի ու նախասիրության արժի, որ կառավարության ճաշակով պայմանավորված գնանք մի 10 ուղղություններով, այդ առումով Բարգավաճ Հայաստանը այս նախագծին քվեարկելու է, ստորադասելով իր քաղաքական կուսակցական շահը, որտեղ շատ առաջարկներ պարճիտ է, դուք չեք ասում շատ հստակ ոնց է ընկալվել կամ ընդունվել, ստորադասում է այս պահին քաղաքական կոնյուկտուրան կուսակցական շահը ի օգուտ ժողովրդի շահի։ Վահե Էնֆիաջյանն անդրադարձավ պետական պարքին։
Մեզանից որևիցե մեկի համար եւ մեր ժողովրդի համար գաղտնիք չէ, որ մենք ունենք շատ մեծ պետական պարտք, բեր 7.3 միլիարդ դոլարի չափով, եւ շատ կարեւորում եմ նաեւ այս հանգամանքներով պայմանավորված իմանալ, արդյոք քաղաքականություն վարում եք, արդյոք քայլեր վարում եք զարգացման միջազգային ընկերության անդամ Եվրասիական բանկի, Ասիական զարգացման բանկի հետ կապված տարվող աշխատանքներ, որպեսզի ստեղծված իրավիճակը մեղվի, արտոնյալ պայմաններ ունենանք, արձակուրդ վերցնենք կամ ընդհանրապես որոշակի գումարներ փորձենք ըստ էության մեր պետության վրից որպես բեր հանել։ Սա շատ կարևոր եւ առանցքային եմ համարում եւ կարծում եմ այս ստեղծված իրավիճակով, եթե տարբեր ացիաներով նաեւ բարձրացնում ենք, որ կարող ենք հաղթող կամ շահեկան դիրքից դուրս գալ, ես կարծում եմ, եթե այս քաղաքականությունը վարենք եւ որպես փաստ իրողություն արձանագրենք, որ ստացվեց, իրոք կշահի Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Ազգային ժողովի փոխնախագահի խոսքով, եթե ծրագրերի արդյունավետության բարձր մակարդակ լիներ, դժգոհության ալիք չէր բարձրանա։ Այս պայդրությամբ դուք հետևեք նույն կառավարության ձեր հարց ու պատասխանի ժամանակահատվածում երկրի քաղաքացիները ինչպիսի հարցեր են ներկայացնում։ Չեն դադարում մեզ նամակ գրող քաղաքացիները, չեն դադարում ամենօրյա ռեժիմով մեր խմբակցության ներկայացուցիչներին նամակներ գրել։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամ օրեկան հարյուրավոր կամ հազարավոր նամակներ են ուղարկում մարդկանց ստեղծված իրավիճակով պայմանավորված։ Եթե այդ ծրագրերը լինեին նպատակային, այդ իրավիճակը չէր լինի։ Հրապարակեք այն տեղեկատու համարների հետ կապված, թեժ գծերի հետ կապված։ Մարդկանց ամենօրյա, ասենց ասեմ, ռեժիմով կարող ենք ես նիստի ավարտին, պարոն Ջանջուղեզյան, աշխատանքային սուտ արդեն ֆորմատով հանդիպենք, ես ձեզ նամակներ փոխանցեմ կամ հեռախոսա զանգերի մենք ծրագրում ենք, ծրագրությունները ձեզ փոխանցեմ։ Զանգում են, չեն պատասխանում, զանգում են ես մարմնից, այն մյուս մարմին են ուղարկում, այն մյուս մարմնից, ասում են մեր գործառույթների մեջ չի։ Մի շարք նմանատիպ խնդիրներ։ Փոփոխություն է առաջարկվում նաև արտակարգ դրության իրավական ռեժիմի օրենքում։ Սահմանվում է, որ պարետ կարող է լինել վարչապետը կամ փոխվարչապետը։ Խորհրդարանականների հիմնական մտահոգությունը կապված էր մեկուսացման հետ։ Բարգավաճ Հայաստան խմբակցության կողմից մտահոգությունները հետևյալն էին, որ մարդու հիմնարար ազատությունների հետ կապված մեր սահմանադրությամբ հռչակած կարևորագույն կետերին համահունչ եւ ներդաշնակ մեր գործառույթները իրականացնենք եւ որևիցե կերպ մեր իրավական ակտերը, օրենսդրական նախաձեռնությունները տարընթերցման եւ մեկնաբանությունների առիթ եւ տեղիք չունենան։ Սա էր հիմնական փիլիսոփայությունը մեր մոտեցումների եւ մեր առաջարկությունների հետ կապված։ Արդեն իսկ փոփոխված տեքստում ունենալու ենք որպես կանոն միշտ գրավոր ձևով ուղարկվող, տրվող կարգադրություններ։ Նախագծով սահմանել եք, որ արտակարգ դրության սահմանափակումների կիրառումը և միջոցառումների իրականացման ուղղված նորմատիվ իրավական ակտերի նախագծերը չեն ենթարկվելու պետաիրավական փորձաքննությանը։ Տեսեք, գոյություն ունի սենց մի խնդիր, ես հասկանում եմ, որ դուք հղումը տվել եք սահմանադրության 76-րդ կետին։ Սակայն դրա այդ մեկտեղ գոյությունը 78-րդ և 79-րդ հոդվածներ, որոնք ասում են հետևյալը. գոյություն ունի համաչափության սկզբունք և գոյություն ունի որոշակիության սկզբունք։ Հասկանում եմ ձեր տրամաբանությունը, որ նշում եք, որ որակը կարող է ընկնել, եթե փորձաքննություն չլինի, բայց դա դեռ չի նշանակում, որ հենց այդ հոդվածներին հակասում է և որակը ընկած առանց համաչափության սկզբունքի ակտեր են ընդունելու։ Գևորգ Պետրոսյանի ելույթը ոչ թե բուն նախագծի, այլ երեկվա միջադեպի մասին էր։ Եկեք այդ գործելավոճը թողնենք անցյալում, էլի, որ դիմությունը մի բան ասում է, անպայման ասում են դու պոպուլիստ եք, կամ չի կարելի այդպես։ Այսինքն նշանակում է, դիմությունը կարծիք արտահայտելու իրավունք չունի, կամ էլ եթե ունի, ապա դա միայն պոպուլիզմի համար է արվում։ Այդ նույն հաջողությամբ մենք էլ կարող ենք առանձին նախագծեր որակել որպես, ասենք, դեմագոգիա, չգիտեմ, ամբոխավարություն եւ այլ, բայց չի կարելի այդպես։ Մենք չենք հավաքվել ստեղ իրար վիրավորելու համար, վիրավորելու համար տեղ կա, առիթ կա, սա չի այդ տեղն ու վայրը։ Եվ եթե ընդդիմությունը պահանջում է իշխանությունից, որ իրեն հայտնի ճշմարտությունը, դրա մեջ որևէ ամոթալի բան չկա։ Երրորդ փաթեթով կարգավորում են հեռավար աշխատողների իրավունքները։ Ամրագրվում է, որ հեռավար աշխատողները չպետք է համարվեն պարապուրթի մեջ ու աշխատավարձն ամբողջությամբ պետք է պահպանվի։ Երեք օրինագծերի վերաբերյալ գրավոր առաջարկեր ներկայացրել Բարգավաճ Հայաստան խմբակցությունը։ Բարգավաճ Հայաստանը
մտադիր է կողմ քվեարկել նախագծին, հատկապես այն պատճառաբանությամբ, որ նախագծում այնուամենայնիվ չնայած որոշ բաստողումների ու թերությունների իրացված է աշխատողների եւ գործատուների օրինական շահերի արդարացի հավասարակշռման սկզբունքը։ Կորոնավիրուսի հետևանքները մեղմող 3 նախագծերը ընդունվեցին։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։